Ես անկեղծ չեմ հասկանում էլի ձեր խանդավառությունը այդքան վատ մեղմ ասած որակումներին, որ տրվում է հայրաքելական Սուրբ եկեղեցու սպասավորների նկատմամբ։ Այդ ինչից եք այդ տենց ուրախանում, հրճվում։ Գիտեք ինչ, բարոյական հարցեր կան, ամեն ինչը ի վերջո ինչ որ սկիզբ ունի, նաև ավարտ ունի, իշխանություն։ Եվ այս ամեն ինչն էլ պատմություն է դառնալու, էլի։ Լավ կլինի, որ վաղը մյուս օր սերունդները նային ու չհամաչեն ձեր ասածների համար, ձեր թիրախավորումների համար։ Առանձին վերցրած, եթե անգամ հոգևորականներ կան, որոնք շեղվել են իրենց ուղուց, դա ձեր խելքի բանը չէ եւ ձեր անելիքը չէ։ Դուք ավելի լավ է ձեր գործով զբաղվեք։ Ավելի լավ է այս երկիրը որ քանդել, ավիրել, խոսում եք կոմունիկացիաների բացելուց, խոսում եք ճանապարհների բացելուց, կոմիսա չեք կարողանում մի հատ այդ բեռնատարի վարորդների հարցը լուծեք։ Էկոնոմիկայի նախարարին հարց ենք տալիս, 5 անգամ տարբեր պատասխաններ է տալիս։ Հեսա գալիս է, հեսա նախարար, հեսա Վրաստանի նախարարը կգա կանեք, հեսա գնում ենք, հեսա գալիս ենք։ Ինչ եղավ։ Տեսակ, եկավ նախարարը։ Պատասխան տվել եք այդ մարդկանց, այն տնտեսվարողներին, որ հիմա այդ տնտեսությունը փլուզվում է բարից բուն իմաստով։ Գյուղացին տուժում անդեղ, արտադրող ընդեղա տուժում, աշխատողներին տուն է ուղարկել։ Ծիրան ընդեղա ֆուրերով մնացել։ Էլ չեմ ասում Իրանի պատերազմը, որ ընդեղ բանել, դուք դե խնդում, չի ծաղում։ Իմ մոտ բան է, էլի անդադ այդ դեժավյու է, ես նաև այն Արցախի իրադարձություններն եմ հիշում։ Դրանից քիչ անց էլի նորից էլի շփտում էիք, էլի ուրախանում էիք, այդ ցավը, այդ ապրումակցումը, այդ տառապանքը չեմ զգում։ Նույնը նաև կինանցի ժամանակ, պաթոսախարը բաներ չենք ասում։ Նա ուշքի եկեք, հասկացեք որտեղ եք հայտնվել, հասկացեք ինչ պաշտոնի եք դուք։ Պարոն Բագրատյանն է ցուցակ է հրապարակում։ Ռեպրեսիաների 37 թիվը չէ, մեր հերթը եփա գալու։ Կասեք, մեր հերթը եփա գալու։ Շուտ արեք, արեք պրծնենք, շուտ արեք, ինչքան կարում եք շատ արեք, լավ եք անում, քիչ եք անում, ու ես պետք չի ղեկավարին այդքան քծնել, պետք չի, պետք է ճշմարտությունը իր այրեսին ասել, դրանով դուք արջի ծառայություն եք մատուցում, վաղը մյուս օր եթե մոլի կրոնական դառնա Նիկոլ Փաշինյանը, կսկսեք սաղդ խաչակակվել ու եկեղեցուց տուն չեք գնա, չի կարելի տենց։ Խոսում եք եկեղեցիների չուլանացման մասին, ձեր պատասխանատվության տիրույթում ինչքան եկեղեցիներ կան, որը որ անբարեկարգ վիճակում է, դուք դրա համար պատասխան եք տալիս, թե չէ։ Այդ ձեր բնորոշմամբ կիրթ ու կառուցողական Ալիևին, օրինակ հարց չեք տալիս, պարոն Փաշինյան, այդ 300-ից ավելի եկեղեցիները որ կա, ինչա քանդում ավիրում։ Օրինակ, այս Բերձորի եկեղեցին է, որը չկա, քանդել է, ավիրել է, ու սենց եկեղեցիներ, սրբավայրեր, շատ, կարամ սենց թվեմ անհատնելի են։ Ես կուզեմ ձեր ելույթի ժամանակ անկեղծ ասեք, այդ հարցը տվել եք, ինչ պատասխան եք ստացել։ Այո, շատ մոտ էր, որը որ ընդամենը մի քանի քայլ էր, որ բավականին տարածություն կա, այդ բավականին տարածությունը 2 քայլ էր։ Կիրացի եկեղեցիներ հազիվ փրկեցին։ Չափագրողներ եկել են արդեն այդ տարածքնել են տալիս, ասիկ որտեղով անցնում։ Այդ եկեղեցի ուղիղ ճանապարհի հիմի աջ կողմը պատն է, ձախ կողմը եկեղեցին է, չափագրողներն ասում են այդ եկեղեցու հենց անմիջապես վրայով գնալու այդ ճանապարհը։ Ուրեմն ես եմ խոսում, ինձ մի ընդհատեք, Լրություն։ Հիմա էլ ասում եք բանա ներդրումներ, կեղծ բարեգործներ եւ այլ։ Սամվել Կարապետյանը, իդեպ ծանոթ չեմ, այդ որ ասում են ծանոթ եք, մարդուն առաջի անգամ եմ տեսել իրանց տանը, ինչ ուզում եք ասել, ձեր գործն է։ Մի րոպե հետը զուգահեռ մի խոսա։ Լրություն։ Ես այդ մարդուն հարգում եմ։ Մարդը եկել է Հայաստանի Հանրապետությունում ներդրումներ արել, մանկապարտեզներ, դպրոցներ, այդ որ Արցախը հանձնում եք, այդ Արցախում ամենանտիճ հիվանդանոցն է կառուցել։ Մի հատ չտեսա ձեր ելույթների մեջ, ասեք շնորհակալություն, ապրես։
ապրես, մեսի, գոհ ենք, շնորհակալ ենք, չէ, վա, դե, բա, ոնց կլինի, շեֆին դուր գանք, ինչքան վատ բան կասենք, երկու բան էլ մենք ավելացնենք, բանանենք, ու սենք շարունակ, ճիշտ չի, արդար չի, և եթե ասում եք միջև վերջ ասեք, այդ մարդու արտահայտություն, ես մի քանի անգամ լսել եմ, այդ մարդը իր խոսքերի մեջ ընդամենը իր սատարումն է հայտնել հայ առաքելական Սուրբ եկեղեցու նկատմամբ։ Հիմա նույն բանն էլ ես եմ ասում։ Պարոն Փաշինյան, հուսով եմ, բան չեք, չէ, SMS չեք, չէ գնում։ Չէ, իմ պահով էլի, որ իմ հետևից էլ գան։ Հիմա տեսեք ինչ է։ Այդ մարդու խոսալուց հետո ըստեից SMS-ը գնում է ու չի ասում մի քանի րոպե այդ մարդը ուր է, քրեակատարողական հիմնարկում է, ուժեղ արդարադատություն է, միջազգային ստանդարտներին էլ համապատասխանում է, ու դատախազություն չի, ու ոստիկանություն չի, ուրացի պետը, չկացի պետը, չկացի պետը, որովհետև շոու չի արել, չի տապալել, դոր չի կերցրել, աշխվարդ չի լիզեցնել տվել, էտա ձեր արդարադատությունը, էտա ձեր արդարադատությունը, արդարադատություն ունեք աշխարհը չունի, ոնց կլինի բա, մարդը բան չի արել, մեկ էլ նայում ես, էլի հերթով այդ իրապահ կառույցը առանց որևէ բան ասելու մեկ SMS-ով է գնում, մեկ առանց SMS-ի է գնում, բա լավ այդ հաշվետվություն ով պիտի տա, այդ մարդիկ ուր են, չեն ազատվել, թե մենք իրանք չունենք իմանանք, դե մենք իրանք չունենք իմանանք, մենք հակապետական, ագենտ, 5-րդ շարասուն, հա ինչքան ուզում եք ասեք, ասեք, դուք էլ ասեք, հետո ինչ դրանից, ասենք, ածն, նույն ածն, ասում ենք, եթե բան կա ինգեր, եկեք, ապացուցեք, ասեք, այդ անպագորգոր մեղադրանքները, որ ամեն օր հնչեցնում եք, այս հասարակությանը բաժան եք անում, կտոր եք անում, լավ միջև ուր պտի սենց շարունակեք, լավ միջև ուր պտի գնա մեր երկիրը, են որ ասում իշնելու տեղեր չկա, էլ իշնելու տեղեր չկա, այս աշխարհում տենում ես ինչ է կատարվում, էլ մեր տարածաշրջանի վրայով, ռակետները, այս կողմից այն կողմա գնում, աշխարհը երրորդ համաշխարհային պատերազմի շեմին է, մենք հղիութա թես տվեք, ալա ստուգում ենք անում, տենակ հլա ով է հղի, ով է չբեր, ով է ես շատ գիտեմ, չգիտեմ ինչ, բանակ, ուսությունը խախտվել է, ինչ արել, ամոթ է, ասում եք երեխեքին Facebook բան չմտնեն, փակել ենք տվել Facebook-ը, փակել ենք տվել ասե Facebook չմտնենք, երեխեքից չեմ թողում Facebook մտնեն, ամոթ է, դրանով ենք կրթում, այդ այն նորաձև կրթությունը, բա լավ, մի հատ ձեզ դուք հաշիվ չեք տալիս, ինչ եք անում, ստեի, ես ներեգություն եմ խտրում մեր հայրենակիցներից, որ բյուջեի քննարկման ժամանակ, շատ կարևոր արձանագրումներ են, կարևոր պտի խոսայինք, քննադատեինք, տեղեր եղել, որ լավ են արել, ես չեմ խորշել ոչ մի նախարարին ասել, այս լավ բան արել ես, չեմ խորշել, սոցիալ նախարարին այս վերջում ասել եմ, որ 3000 դիմում եմ գրել, ասել եմ, ես դա չեմ համարում, որ բանա, լավին լավը, ու էլի մարդիկ են եղել, ասել եմ, բտը նախարարին ասել եմ, էլ որին ասեմ, հարց հետ չի, չէ, ժողովուրդ, լավ, ես հուսով եմ, այսինքն, Աստծուց խնդրում եմ, էլ որ գիտեք ինչ կա, մեր աղոթները տեխասնի, բոլորիս իմաստություն տա, այս ճակատագրական, այս ողբերգական ժամանակահատվածում, երբ որ Արցախը կորցրել ենք, դա մեզ համար մեծագույն ցավ է, երկու անգամ այդ մեծագույն ցավը ապրել ենք, հիմի ասում եք իրական Հայաստան, խի Արցախը իրական չէր, ինձ համար Արցախից իրական Հայաստան չի եղել, Արցախը Հայաստանի հետ միասին, դրանից իրական ինձ համար Հայաստան գոյություն, թե չես համար որն է իրական Հայաստանը, տալով գնում եք, էսա
Նորից էլի կգաք, ասեք անհնարին է, այս անենք, 100 անգամ հարց տվել եմ։ Էլի նոր զիջումներ կա թե չկա։ Ձայն բարբարո անապատ։ Շնորհակալ եմ։